Մեր ծրագրի գլխավոր կետերից մեկը դա խաղաղության երկաթուղու ստեղծումն է, այսինքն մենք պիտի կառուցենք Հայաստանը Իրանին կապող երկաթուղի եւ դեպի Իրանը բացվող դարպասը լինելու է հենց այս ուղղությունը, Ագարակի ուղղությունը։ Այստեղ է, որ մենք մուտք ենք գործելու Իրանի տարածք երկաթուղով եւ ստեղծվելու է մի գործիք, որը ծառայելու է եւ Հայաստանի խաղաղությանն ու անվտանգությանը, մասնավորապես Ադրբեջանի ճնշումներից եւ Թուրքիայի ճնշումներից անկախությանը, բայց նաեւ մի գործիք, որը Սև ծովը Վրաստանի, Հայաստանի միջոցով կապելու է Իրանին եւ Պարսից ծոցին, որը բացելու է Հայաստանի ճանապարհը դեպի Հնդկական օվկիանոսի նավահանգիստները։ Սա նաև կարևոր նշանակություն է ունենալու կոնկրետ ագարակցիների համար, որովհետև այսօր քաղաքը ամբողջովին կախված է Զանգեզուրի պղինձամոլիբդենային կոմբինատից, ըստ էության մոնո արդյունաբերական քաղաք է եւ անգամ ազատ առևտրի գոտին ըստ էության լուրջ չի գործում, ինչը կփոխվի, երբ որ մենք կառուցենք այս երկաթուղին։ Սա կդառնա արդեն գործող տնտեսական օրգանիզմ, որում կզարգանան տնտեսական տարբեր ուղղությունները։ Այսպիսով Ագարակը դառնալու է մեր դարպասը դեպի Իրան, դառնալու է սոցիալ-տնտեսական զարգացման, գործարարական ակտիվության կարևորագույն հանգույցներից մեկը։